Ողջույն բոլորին։ Օրնուր Փաթը իսկ դա նշանակում է, որ եթերում բարև ես եմ հաղորդումն է։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ եմ, Փիսո, դու ինչպե՞ս ես։ Լավ, շնորհակալություն։ Այստեղ ի՞նչ ես անում, Փիսո։ Ես։ Այո։ Եկել եք իմ ընկերներին տեսնելու։ Օ, քո ընկերներին, ի՞նչ շատ են քո ընկերները։ Իհարկե։ Այսօր մենք իրականացնելու ենք իրավունքներ եւ պարտականություններ հոգեբանական վարժանքը, որի նպատակն է լինելու ձեզ պատկերացում տալ իրավունքների եւ պարտականությունների մասին։ В свободное время я очень люблю играть с друзьями, проводить время рядом с книгами и люблю смотреть фильмы. Один из моих самых любимых фильмов это «Люди в чёрном». Одна из самых моих любимых книг это «Кот у нас детектив», которую я прочитала недавно. Բարև, ես եմ, Ուրբաթ, Արցախի հանրայինի եթերում։